Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր ներկայ է գտնվել Սահմանադրական դատարանի հիմնադրման 27-ամյակին նվիրված միջոցառմանը։ Վերջինիս մասնակցել են նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը, Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանը, գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը, ազգային ժողովի կառավարության դատական համակարգի մի շարք ներկայացուցիչներ։ Իր խոսքում Վարչապետ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Սահմանադրական դատարանի նախագահին այսօրվա միջոցառումը կազմակերպելու եւ դրան մասնակցելու հրավերի համար։ Սահմանադրական արդարադատությունը այս իմաստով կարևոր է ոչ միայն իրավիճակները հաղթահարելու, ոչ միայն առաջացած փակուղային իրադրություններից ելք ցույց տալու եւ ելք հարթելու համար, այլև շատ կարևոր է, որ սահմանադրական արդարադատությունը ձևավորի մտածողություն, որը իր բնույթով ինստիտուցիոնալ է, իր բնույթով պետական է, եւ սա է համարում սահմանադրական արդարադատության կարևորագույն գործառույթներից մեկը։ Ընդհանրապես դատական համակարգի եւ բոլոր ինստիտուտների, որովհետեւ ի վերջո մենք չունենալով անկախ պետություն ունեցել ենք որոշակի մտածողություն այն պահից, երբ որ մենք ձեռք ենք բերել անկախություն եւ պետականություն, մեր բոլոր ինստիտուտների կարևորագույն գործառույթը, բացի առօրյա օպերատիվ հարցերը լուծելուց, պիտի լինի այդ մտածողության տրանսֆորմացիան ապահովելը, պետականությունից անդին ձևավորված մտածողությունից այդ տրանսֆորմացիան, որը անցումը դեպի պետական մտածողություն, եւ այս իմաստով իհարկե սահմանադրական արդարադատության դերը չափազանց կարևոր է։ Եվ հույս ունեմ նաև, որ այսօրվա մեր հանդիպումը, մեր քննարկումը և համատեքստը ունի հենց այս նշանակությունը, որը պիտի արտահայտվի նաև ոչ միայն մեր գործողություններում, այլև պիտի արտահայտվի մեր լեզվամտածողության մեջ։ Վարչապետն ընդգծել է օրվա խորհուրդը և կարևորությունը, որովհետև նրա խոսքով սահմանադրական դատարանը մեր երկրի սահմանադրական արդարադատություն իրականացնող պետական կարևորագույն ինստիտուտներից մեկն է։ Սահմանադրական դատարանի կարևորությունը տեսանելի է, և մենք հետևողականորեն կայացնում ենք որոշումներ, համատեղ քաղաքականություններ ենք վարում և մշակում, որոնց նպատակն ընդհանրապես դատական համակարգը և հատկապես սահմանադրական դատարանը իր ինստիտուցիոնալ գործառույթների իրականացման համար անհրաժեշտ պայմաններով օժտելը։ Եթե առիթ լինի թվարկելու, թե ինչ է արվել վերջին շրջանում, կունենանք բավականին երկար շարք, ասել է նա, հավելելով. «Կարծում եմ, մեր այսօրվա հավաքն այն մասին է, որ մենք բոլորս վերահաստատում ենք, արտահայտում ենք մեր նվիրվածությունը և հավատարմությունը այս ճանապարհին»,» նշել է վարչապետը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ազգային տոնի Վայթինգի օրվա կապակցությամբ շնորհավորել է Նոր Զելանդիայի գեներալ նահանգապետ Սինդի Կիրոին։ Հայաստանը կարևորում է Նոր Զելանդիայի հետ բարեկամական հարաբերությունների խորացումը հիմնված ընդհանուր ժողովրդավարական արժեքների վրա։ «Լիահույս եմ, որ առաջիկայում մեր երկրների միջև փոխշահավետ համագործակցությունը կընդլայնվի և կնախանշվեն փոխգործակցության նոր ոլորտներ»։ «Մաղթում եմ ձեզ քաջ առողջություն և հաջողություն, իսկ Նոր Զելանդիայի բարեկամ ժողովրդին խաղաղություն և բարորություն»,» ասված է ուղերձում։ Փետրվարի 6-ից 7-ին արտգործնախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով կգտնվի Բեռլինում, հայտնում են արտաքին գործերի նախարարությունից։ Նախարար Միրզոյանը հանդիպում կունենա Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին գործերի նախարար Աննա-Լենա Բերբոքի հետ, որից հետո նախարարները հանդես կգան մամուլի ասուլիսով։ Այցի շրջանակներում Միրզոյանը հանդիպումներ կունենա նաև Գերմանիայի օրենսդիրման արմինների փորձագիտական հանրության ներկայացուցիչների հետ։ Իր հանդիպումների ընթացքում նախարար Միրզոյանը անդրադարձ կկատարի Հայաստան-Գերմանիա և Հայաստան-Եվրամիություն փոխգործակցության ընդլայնման հարցերին, Հարավային Կովկասում կայունության և անվտանգության մարտահրավերներին, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամին, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացին և երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերին։ Ադրբեջանն այսօր կրկին արգելափակել է Հայաստանից Արցախը սնուցող միակ գազատար խողովակը Արցախի բնակչությանը, զրկելով բնական գազի օգտագործման հնարավորությունից։ Արցախ գազ ընկերությունը հայտնում է, որ Հանրապետությունում գազամատակարարումը դադարեցվել է։
Արցախի հանրապետության պետական նախարար Ռուբեն Վարդանյանը առցանց հանդիպում է ունեցել հայաստանյան բուհերում սովորող արցախցի ուսանողների հետ։ Հանդիպմանը մասնակցել է նաև Արցախի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատար Հասմիկ Մինասյանը։ Ռուբեն Վարդանյանը նշել է, որ մի քանի պատճառով է նախաձեռնել այս հանդիպումը։ Համարում են, որ 21-րդ դարում կրթության ոլորտն է ամենամեծ փոփոխությունը բերելու։ Կրթությամբ է որոշվելու երկրի հաջողված լինելը, դրա համար առաջին հերթին պետք է հստակ գիտակցել, որ գիտելիքն ավելի կարևոր է, քան դիպլոմը։ Նշել է պետնախարարը, ավելացնելով, որ շրջափակման այս իրավիճակում արցախցի ուսանողներն ակամադարձել են Արցախի դեսպանները Հայաստանում և ցանկալի է, որ ավելի ակտիվ ներկայացնեն Արցախի շահերը, ավելի լսելի դարձնեն Արցախի ձայնը, իրենց ընկերների հետ ավելի շատ ներգրավված լինեն Արցախին վերաբերող միջոցառումներում։ Պետնախարարը կարևոր է համարել նաև Արցախից դուրս ստացած կրթությունն ու գիտելիքները, ի նպաստ Արցախի օգտագործելը։ Նա անդրադարձել է նաև աշխատաշուկային համապատասխան մասնագիտության ընտրությանը և այս հարցում կարևոր է համարել պետական պատվերի ճիշտ ձևակերպումը։ Այս ճգնաժամը ցույց տվեց, թե որքան կարևոր է գյուղատնտեսությունը Արցախի համար։ Մինչդեռ ձեզնից ընդամենը 3-ն են ագրարային համալսարանի ուսանող։ Սա չի արտացոլում աշխատանքի առաջարկն ու պահանջարկը։ Պետք է կարողանան գործընթացն այնպես կազմակերպել, որպեսզի կրթությունը ստացած երիտասարդները պահանջված մասնագետներ դառնան, ասել է նա։ Նաև նկատել է, որ հիմա, երբ հիբրիդային պատերազմ է ընթանում, յուրաքանչյուրն իր տեղում պետք է դառնա հայրենիքի զինվորեմ։ Արցանց հանդիպման ընթացքում պետնախարար Ռուբեն Վարդանյանը և Արցախի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատար Հասմիկ Մինասյանը պատասխանել են նաև ուսանողների բազմաթիվ հարցերին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Թվիտերի իր միկրոբլոգում գրել է, վշտացած եմ Թուրքիայում և Սիրիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի լուրից, որը հանգեցրել է բազմաթիվ մարդկային կյանքերի կորուստների։ Մեր խորին ցավակցություններն ենք հայտնում զոհվածների ընտանիքներին, իսկ վիրավորներին շուտափույթ ապաքինում։ Հայաստանը պատրաստ է օգնություն ցուցաբերել։ Ինչպես հայտնի է, Թուրքիայի 6 շրջանում 7.5 մագնիտուդ ուժգնության հզոր երկրաշարժ է գրանցվել, հզոր ցնցումներ են զգացվել նաև հարևան Սիրիայում, բազմաթիվ քաղաքներում ավերածություններ են տեղի ունեցել, կան տասնյակ զոհեր և վիրավորներ, այս մասին հաղորդում է ՌԵԱ Նովոստին հղումանելով Թուրքիայի արտգործնախարարությանը։ Թուրքիայի իշխանությունների հաղորդմամբ երկրաշարժին հաջորդել է 22 հետ ցնցում, որոնցից վերջինի ուժգնությունը կազմել է ավելի քան 6 մագնիտուդ, հետ ցնցումներից ամենահզորի ուժգնությունը կազմել է 6.6 տասնորդական մագնիտուդ։ Այն ինտենսիվ զգացվել է մերձական նահանգներում, հատկապես Հաթայում, Ադանայում, Օսմանիեյում, Դիարբեքիրում, Մալաթյայում և Շանլիուրֆայում, այս մասին ասված է Թուրքիայի արտակարգ իրավիճակների հետևանքների վերացման և կանխարգելման վարչության հայտարարության մեջ։ Հայտնի են Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժի հետևանքով զոհված ազգության հայ քաղաքացիների անունները։ Արմենպրես գործակալությանը այս մասին հայտնել է Ստամբուլի ժամանակ օրաթերթի խմբագիրը։ Երկրաշարժի հետևանքով զոհվել են ամուսիններ Սամի Թաբաշը և Աիդա Թաբաշը։ Գուոչունյանը նաև հայտնել է, որ նրանց զավակները ծանր վիրավոր են։ Թուրքիայում ավերիչ երկրաշարժի զոհերի թիվը հասել է 912-ի, վիրավորների թիվը գերազանցում է 5000-ը։ Տեղեկացվել է նաև Սիրիայի մի քանի շրջաններում ավերածությունների մասին, երկրաշարժը զգացվել է Լիբանանի մայրաքաղաք Բեյրութում։ Նշենք, որ Թուրքիայի կենտրոնական հատվածում այսօր նոր երկրաշարժը գրանցվել 7.8 տասնորդական մագնիտուդով, ցնցումները գրանցվել են Երևանի ժամանակով 14:24-ին։ Սիրիայի առողջապահության նախարարի հաղորդմամբ վաղ առավոտյան Իսքենդերունում տեղի ունեցած երկրաշարժերը ցնցել են Սիրիայի բոլոր նահանգները։ Ամենաուժեղ ցնցումները գրանցվել են Իդլիբում, Հալեպում և Լաթաքիայում, այս մասին ասված է Գանձասար շաբաթաթերթի Facebook-յան էջում։ Սիրիայում երկրաշարժի զոհերի թիվը հասել է 326-ի, ավելի քան 1000 մարդ վիրավորվել է, այս մասին տեղեկացնում է 10 գործակալությունը։ Հալեպում գիշերը գրանցված ուժգին երկրաշարժը վնասել է ՄԱԿ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտը Հալեպի միջնաբերդը։ Այս մասին էլ տեղեկացնում է ՌԵԱ Նովոստի գործակալությունը հղումանելով Սիրիայի թանգարանների վարչությանը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ցավակցություն է հայտնել Սիրիայի բարեկամ ժողովրդին ավերիչ երկրաշարժի առնչությամբ։ Սիմոնյանն այս մասին գրառել է Թվիտերի իր միկրոբլոգում։ Ցավով տեղեկացանք ավերիչ երկրաշարժի և զոհերի մասին, ցավակցում և խորին կարեկցանք եմ հայտնում Սիրիայի բարեկամ ժողովրդին, գրել է ազգային ժողովի նախագահը։
Արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյանը հայտնում է. Այս պահի դրության պարկաճշտված տեղեկատվության համաձայն երկրաշարժի հետևանքով Սիրիայի Հալեբ քաղաքում զոհվածների թվում են ազգությամբ երկու հայեր, որոնցից մեկը երկքաղաքացի է։ Սիրիայի և Հայաստանի աշխատանքներ են տարվում նաև Թուրքիայում տուժածների շրջանում հայաստանի քաղաքացիների առկայության մասին տեղեկատվություն ստանալու ուղղությամբ։ Վարչապետ Փաշինյանը փետրվարի 6-ին որոշում է ստորագրել, որում նշված է. Ղեկավարվելով հանրային ծառայության մասին օրենքի 9-րդ հոդվածի առաջին մասով Արմեն Արզումանյանին ազատել էկոնոմիկայի նախարարի տեղակալի պաշտոնից։ Հիշեցնենք, որ Արզումանյանը այս պաշտոնին նշանակվել էր Վարչապետ Փաշինյանի 2022 թվականի ապրիլի 26-ի որոշմամբ։ Նիկոլ Փաշինյանը այսօր որոշում է ստորագրել, որում նշված է. Ղեկավարվելով տեղչական մարմինների մասին օրենքի 8-րդ հոդվածի առաջին մասով և հանրային ծառայության մասին օրենքի 9-րդ հոդվածի 3-րդ մասով Վաղարշակ Մատիկյանին նշանակել կրթության տեսչական մարմնի ղեկավար։ Արցախի առողջապահության նախարարության տվյալներով Ադրբեջանի կողմից շրջափակման ընթացքում Արցախի ծննդատներում արդեն ծնվել է 204 երեխա։ Այս մասին հաղորդում է Արցախի տեղեկատվական շտաբը ամենօրյա տեղեկագրում։ Ադրբեջանական կողմի ահաբեկչական վարքագծի պատճառով նորածին երեխաները և նրանց մայրիկները ամենօր առերեսվում են լուրջ խնդիրների հետ կապված մանկական սննդի, տակդիրների, դեղորայքի և այլ առաջին անհրաժեշտության պարագաների սղության հետ։ 6 երեխա գտնվում է մանկական հիվանդանոցի նորածնային և վերակենդանացման բաժանմունքում, 9 չափահաս բուժարու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որից 4-ը ծայրահեղ ծանր վիճակում։ Արցախի բոլոր բուժ հաստատություններում պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով 580 քաղաքացի զրկվել է վիրահատվելու միջոցով առողջական խնդիրների լուծման հնարավորությունից։ Մինչ այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 70 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար։ Ռուսական խաղաղապահ զորախումբը շարունակում է առաջադրանքներ իրականացնել Լեռնային Ղարաբաղի տարածքում, հայտնում են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից։ 30 դիտակետերում ռուս խաղաղապահները շուրջօրյա վերահսկում են իրավիճակը և հրադադարի ռեժիմի պահպանումը, նշվում է, որ բանակցությունները շարունակվում են, ռուս խաղաղապահների հրամանատարությունը շարունակում է հայկական և ադրբեջանական կողմերի հետ Գորիս Ստեփանակերտ ճանապարհով ավտոմոբիլային տրանսպորտի անխոչնդոտ տեղաշարժը վերսկսելու շուրջ բանակցային գործընթացը։ Բարեկությունը իրականացվել 3 երթուղիներով Մարտակերտի, Մարտունու և Շուշիի շրջաններում։ Մարդասիրական բեռներով բեռնված ավտոշարասյունը ռուսական խաղաղապահ զորախմբի ուղեկցությամբ անցել է Գորիս Ստեփանակերտ ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքննության և Օպերատիվ Հետախուզության Վարչությունը տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի շրջանակում բացահայտել է սոցիալական ցանցերի միջոցով տեղամիջոցների և վիտամինների ապօրինի իրացման դեպք։ Հետաքննության և Օպերատիվ Հետախուզության Վարչություն ստացվել էին տեղեկություններ, որ Երևան քաղաքի բնակիչ ՄՍ-ն Amazon համացանցային կայքի միջոցով ձեռք է բերում դեղանման ապրանքատեսակներ, դրան գովազդում և իրացնում է Facebook-յան էջի միջոցով։ Ձեռնարկված միջոցառումների շրջանակում հեռախոսազանգի միջոցով տվյալ քաղաքացու հետ ձեռք են բերվել պայմանավորվածություններ գովազդվող ապրանքատեսակների ձեռք բերման վերաբերյալ։ Նախորդ պայմանավորված վայրում տվյալ քաղաքացին 2 դեպքով հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցներին կանխիկ դրամով վաճառել է ընդհանուր 45,000 դրամի դեղանման Advil Ibuprofen, վիտամին D3, Neurobalans, ցինկ, մագնեզիում և վիտամին B6 տեսակի ապրանքատեսակներ։ Իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ ՄՍ-ն չունի Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով ձեռնարկատիրական գործունեության իրականացման համար պետական գրանցում, հաշվառված չհարկային մարմնում։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունից ստացված տեղեկատվության համաձայն գնված ապրանքատեսակներից Advil Ibuprofen տեսակի հաբերը հանդիսանում է դեղամիջոց։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է նաև, որ քաղաքացին իրականացրել է ապօրինի ձեռնարկատիրական գործունեություն, այդ թվում դեղամիջոցի վաճառք։ Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի 407-րդ հոդվածի հատկանիշներով կազմված արձանագրությունն ուղարկվել է Կոմիտեի իրավաբանական վարչություն վարչական վարույթ իրականացնելու համար։ Հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչությունն իրականացնում է անհրաժեշտ միջոցառումներ պետությանը պատճառված վնասի չափը պարզելու համար։ Պետական Եկամուտների Կոմիտեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին հորդորում է զերծ մնալ սոցիալական ցանցերի միջոցով կասկածելի ծագում ունեցող առողջության համար հնարավոր վտանգ ներկայացնող դեղեր և վիտամիններ ձեռք բերելուց։
Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Կոտայքի մարզային կենտրոնի տեսուչները ստուգում են անցկացրել Թամարա ընկերությանը պատկանող կաթնամթերքի արտադրությունը, որի ընթացքում առկա արտադրատեսակներից կատարվել են նմուշառում և ներկայացվել լաբորատոր փորձաքննության։ Փորձարկման արդյունքներով պարզվել է, որ թթվասեր արտադրատեսակի նմուշը խմորասնկեր ցուցանիշով չի համապատասխանում կաթի և կաթնամթերքի անվտանգության մասին մաքսային միության տեխնիկական կանոնակարգի պահանջներին։ Թամարա ընկերության արտադրական առանձին գործառույթը ասացվել է, մինչև արտադրողը կձեռնարկի անհրաժեշտ միջոցներ արտադրատեսակը իրավական ակտերով սահմանված նորմերին համապատասխանեցնելու համար։ Տրվել է տվյալ արտադրատեսակի իրացումն արգելելու, շուկայից հետ կանչելու, ոչնչացնելու կամ օգտահանելու մասին կարգադրագիր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 3-ից 6-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 97 դեպք, որից 9 նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 7 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1 հետախուզվող, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 7, բնակարանային գողության և դրամանենգության 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 29 պատահար, 2 մարդ զոհվել է, 42-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեում իրականացվող նախաքննության ընթացքում քննչական կոմիտեի քննիչների և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից ձեռնարկված համատեղ քննչական և օպերատիվ հետախուզական ծավալուն և համակարգված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող ԱԿՆ ղեկավարել է քրեական ենթամշակույթ կրող խմբավորում, իրան օրինական ազդեցությունն օգտագործելով, մասնավորապես հարցերին առնչվող վեճերը լուծելու համար վերջինս քրեական ենթամշակույթի կրող խմբավորման անդամներին 2022 թվականի սեպտեմբեր ամսվա ընթացքում տվել է տարբեր հանձնարարություններ, մասնավորապես պահպանելով քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակը, նախ խմբավորման անդամ ԱԹ-ին հանձնարարել է 10,000 ամերիկյան դոլար պարտքի վերադարձը կազմակերպելու խնդրանքով իրեն դիմաց անձի պարտապանին նշված գումարով ներկայացնել իր մոտ։ Կատարելով հանձնարարությունները, վերջինս մի քանի անգամ այցելել է պարտապանի բնակության վայր, կազմակերպել պարտապանի և ԱԿ-ի հեռախոսազրույցը, որի ընթացքում վերջինս սպառնացել է գումարը չբերելու դեպքում խնդիրներ ստեղծել նրա համար։ ԱԹ-ն, շարունակելով կատարել հանձնարարությունը, նպաստել է ԱԿ-ի կողմից անօրինական 350,000 դրամ գումար ստանալուն։ Մեկ այլ դեպքում ԱԿՆ Հայաստանում գործող կոնյակի գործարաններից մեկի մասնաճյուղի վերամշակված խաղողի մնացորդի վաճարքի իրավունքին ապօրինի տիրանալու նպատակով խմբավորման անդամ Աննային հանձնարարել է կատարել գաղտնի ճշտումներ։ Հանձնարարության կատարումից հետո ԱԿՆ հանդիպել է գործարանի 2 աշխատակցի և պահանջել իրեն տրամադրել խաղողի վերամշակումից ստացված մնացորդի վաճարքի իրավունքը և առանց պայմանագրի մթերված խաղողի յուրաքանչյուր կիլոգրամից 20 դրամ օգուտը, սպառնալով, որ կվնասի գործարանի մասնաճյուղի գույքը, եթե իր պահանջները չկատարվեն։ Բացի այդ, մեկ այլ դեպքում տեղեկանալով ԱՀ-ի կողմից այլ անձի հետ ունեցած գումարային խնդիրների մասին, նա իր մտերիմին հանձնարարել է մասնակցել գումարային հարցերի պարզաբանումներին, հրահանգելով ոչ ցանկալի ելքի դեպքում ընդհատել խոսակցությունը հարցն այսպես կոչված գողական կանոններով լուծելու համար։ Դրանից հետո նա անձամբ հանդիպել է ԱՀ-ին և խոստացել քրեական ենթամշակույթ կրող խմբավորման վարքագծի կանոնների համաձայն լուծել վերջինիս գումարային վեճը։ Քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող ԱԿՆ ձերբակալվել է։ Նրան մեղադրանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 232-րդ հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետով խմբավորման վերոնշյալ անդամներից 2-ին մեղադրանք է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 324-րդ հոդվածի 1-ին մասով, իսկ 1-ին Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 325-րդ հոդվածի 1-ին մասով։ ԱԿ-ի նկատմամբ որպես խափանման միջոց են տրվել կալանավորումը։ Քրեական վարույթի ժանակներում Արմավիր քաղաքում եւ հարակից գյուղերում կատարվել են միաժամանակյա 10-ից ավելի խուզարկություններ, որոնց արդյունքում հայտնաբերվել են վարույթի համար հետաքրքրություն ներկայացնող փաստաթղթեր, առարկաներ, իսկ ԱԿ-ի բնակարանում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել է նաեւ թմրամիջոց։ Նախաքննությունը շարունակվում է։ Ծանոցում
Հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Հունվարի 5-ին ներքին գործերի նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում 13 ահազանգ է ստացվել Հանրապետության տարբեր տարածքներում արգելափակված ավտոմեքենաների վերաբերյալ։ Մասնավորապես Երևանում Երնջատապ Արագյուղ ավտոճանապարհին, Կոտայքի մարզի Ծաղկաձոր քաղաքում Կապուտան Հատիս ավտոճանապարհին, Արագածոտնի մարզի Ապարան քաղաքում Շենավան Արագած ավտոճանապարհին, Նիգավան, Ծաղկահովիտ, Շիրակի մարզի Հացիկ գյուղերում, Գեղարքունիքի մարզի Գետապ Մարտունի ավտոճանապարհին։ Դեպքի վայր ժամանած փրկարարները արգելափակումից դուրս են բերել 15 ավտոմեքենա և 37 ուղևոր։ Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցի կողմից փետրվարի 6-ին տեղական ժամանակով ժամը 4:16-ին Հայաստան-Վրաստան սահմանային գոտու Բավրա գյուղից 10 կիլոմետր հյուսիսարևելք օջախի 10 կիլոմետր խորությամբ գրանցվել է 3.1 մագնիտուդով երկրաշարժ։ Ինչպես տեղեկացնում են փրկարար ծառայությունից, էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 4 բալ։ Երկրաշարժը զգացվել է Շիրակի մարզի Բավրա, Սարագյուղ, Ղազանչի և Աշոցք գյուղերում 3 բալ ուժգնությամբ։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են Հանրապետության տարածքում կան փակ և դժվար անցանելի ավտոճանապարհներ։ Փակ են Արագածոտնի մարզում Ամբերտ բարձր լեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց և Քարիլիչ տանող ավտոճանապարհները։ Վարդենյանց լեռնանցքը փակ է կցորթիչով բեռնատարների համար, դժվար անցանելի մյուս տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Սպիտակի ոլորանները դժվար անցանելի է բեռնատարների համար։ Արագածոտնի մարզի ավտոճանապարհներին տեղ-տեղ մերկասառույց են։ Շիրակի մարզում Հրազդան, Եղվարդ, Քաջարան, Ջերմուկ, Սպիտակ, Ստեփանավան, Ապարան, Մասիս, Արտաշատ, Նոյեմբերյան քաղաքներում, Գորայք, Զանգեր կոչվող հատվածում, Արագածի տարածաշրջանում, Մեղրուսար կոչվող հատվածում, Դիլիջանի ոլորաններում, Վարդենյանց լեռնանցքում տեղում է ձյուն։ Վարդենյանց լեռնանցքում մառախուղ, Ստեփան Ծմինդալլարս ավտոճանապարհը փակ է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնից հայտնում են Հանրապետության մարզերում փետրվարի 8-ի ցերեկը 9-ին 10-ի գիշերը առանձին շրջաններում, 7-ին 8-ի գիշերը շրջանների մեծ մասում սպասվում է ձյուն և մառախուղ, լեռնային շրջաններում բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Փետրվարի 7-ին Հանրապետության հովտային գոտում տեղումները սպասվում են ձնախառն անձրևի տեսքով, փետրվարի 10-ի ցերեկը 11-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավարևելյան մինչև 6 մետր վարկյան, փետրվարի 7-ին առանձին հատվածներում սպասվում է քամ ուժգնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։